Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Ոները, որ 91 թվականի Ալմատի հրճակագրով, 2007-ի չգիտեմ ինչով, մադրիդյան սկզբունքներով, այն որ չգիտեմ անգեղակոթում, որի վերևով ճանապարհ է բացվելու, նստած նարդի շխկացնող բիձան, ասում ա, դե ինչ ա եղել, որ ես իրանց հողերն էլ են եղել, ես առաջարկում եմ այդ բիձուն, ուրեմն քոտունը, 10 ադրբեջանցում վրան էլ խփի ադրբեջանի դրոշը եւ ես խոստանում եմ ես գալու եմ առաջիկա օրերին անգեղակոտ եւ ես ամեն ինչ ասելու եմ քո երեսին բիձա հասկացար հարսին է տախա հասկանում ես հանձնի ընտանիքը թուրքին ընտանիքդ հանձնի թուրքին հասկացար որ ասում ես իրանց հողերն ա եղել ու մի հատ այնպես անդարբեր դոր դու բեշը չխկացնում ես ուրեմն ադրբեջանի դրոշը բարձրացու տանիքիդ վրա ընտանիքիդ էլ հանձնի թուրքին եւ ես սա ասելու եմ քո տան մեջ անգերակոթում եղավ բիձա եւ պետք չի ասել հանկարծ այդ մարդկանց բան չասեք մենք լավ չենք բացատրել իրենք ամեն ինչ շատ լավ հասկանում են Պարզապես մենք մեր մեջ ունենք թերքահպատակներ եւ Արմենը, որին բիձա, նաեւ քո պատճառով, քո նման մտածողների պատճառով ուղիղ եթերում սպանեցին։ Ամերի սպանության մեղավորներից մեկն էլ դու ես, բիձա, քո նմաններից։ Մենք մեր երկիրը պիտի մաքրենք ու մաքրելու ենք։ Այո, պիտի ընդունենք, պիտի ունենանք այնքան դուխ, այնքան տհամարդկություն, որ ընդունենք մեր մեջ կան այո քահպատակներ։ Եվ քանի դեռ մենք այդ թերքահպատակներից չենք ազատվել, քանի դեռ մենք փորձում ենք քծնել այդ թերքահպատակներին, մտածելով որ թերքահպատակի գենոմից մենք կարող ենք հայ ստանալ, մենք անընդհատ պարտվելու ենք։ Ամենափայլուն ձևակերպումը Լարիսա Ալավերդյանն է տվել։ Նրա ովքեր պաշտպանում են Նիկոլին, ամեն օր իրանց հացի հետ ուտում են այդ մահացած տղաների մարմինը։ Այո, այո, ամեն օր, այո, եւ այո, հիմա է հացի մեջ այդ մահացածների մարմինը։ Այո, ամեն օր։ Դա մի դա այո, միանշանակ։ Բոլոր նրանք, ովքեր առ այսօր շարունակում են պաշտպանել Նիկոլ Փաշինյանին, շարունակում են լինել Նիկոլից ավելի Նիկոլ, իմացեք, որ ձեր ամենօրյա հացի եւ ջրի մեջ զոհված երեխաների արյունն է եւ նաեւ Արմենի արյունն է, իմացեք, ձեր հացի եւ ձեր ջրի մեջ այ հիմա նստած են Հայաստան մայրիկը, ում հողը զոհվեց, Լիդա մայրիկը, այո, այս Մայրերի երեխաների արյունն է բոլոր նրանց, ովքեր շարունակում են պաշտպանել եւ արդարացնել Նիկոլին։ Ձեր հացի մեջ այդ երեխեքի արյունն է, ձեր խմած ջրի մեջ այդ երեխեքի արյունն է։ Շարունակեք ուտել այդ արյունը եւ շարունակեք խմել ամեղ երեխաների արյունը։ Դրանցից մեկն էլ Աշոտ Աղաբաբյան անունով մեկն է, հիմա երևի անհանգիստ կլինի համավանը, մարզահամալիրը ձեռքից վերցնեն, հիշում եք, չէ՞, միջև հիմա դոշին դրել է Նիկոլին։ Ուրեմն ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը որպես նախկին գործընկեր եւ ընկեր, ես մի խնդրանքով եմ ուզում դիմել Նիկոլ Փաշինյանին, իհարկե չգիտեմ կանի թե չէ, խնդրում եմ վերցրու Աշոտ Աղաբաբյանի ձեռքից իր ողջ ունեցվածքը նման լաքեիները նմանատիպ քծնողները ովքեր մտածում էին որ քծնելով քեզ կարողանալու են իրենց ունեցվածքը պահեն քեզ լավ չգիտեն Նիկոլ ես քեզ լավ գիտեմ եւ հիմա դիմում եմ բոլոր մնացյալներին եթե մտածում եք այդ ազգային ժողովում էլ կան օլիգարխներ որ չգիտեմ ուրոդների մի հատ տեսակ չգիտեմ այն թիկունքի գողեր կան չէ թիկունքից բանակից գողացողներ կամ որ ասենք չհասկանալով թե ինչ են դուրս տալիս դուրս են տալիս այո ասում են Բեկունյանի հարուստ այո այո պետք է հասկանալ չէ բա իրա բա այդ երեխեքի նասկի տրուսի գողանալով հարստացածները իմացեք Նիկոլը ձեզելա հասնելու բոլորիդ Նիկոլի համար գից կարմիր գից բարոյական գից կերած հաց խմած մի թազ գինի չկա եւ այդտեղ եմ ասում լավ անելու Նիկոլ Աշոտ Աղաբաբյանի ձեռքից վերցրու ինչ հնարավոր է որովհետեւ ինքը մտածում էր որ քծնելով քեզ իր ունեցվածքը պաշտպանելու է թող
Մյուսները այդ օրինակով համոզվեն, որ դա հնարավոր չէ։ Մեկ էլ մեր նախնակազրույցում իփալին առաջարկ արեցիք Նիկոլիտան հետ կապված։ Հա, այդ է, այդ դրան է ուզում անդրադառնալ, դիմում եմ բրոկեր Աշոտ Փաշինյանին, ուրեմն դիմում եմ նաև Հայաստանում ապրող, երևի թե ես ձեզ հետ եմ շփվել, Սերգեյ Համբարձումյան, շատ դրական տպավորություն եք թողել, երևի դիմեմ ձեզ, ես հասկանում եմ, որ միգուցե առաջարկս մի քիչ սրբապիղծ հնչի, այո, մոնարխի տիրոջը մի քիչ սրբապիղծ հնչի, բայց դիմում եմ ձեզ, որովհետև դա պետք գնեք այդ տունը, այդ տունը գնեք, որովհետև այդ տունը վերածվելու է հայ ժողովրդի դավաճանության պատմության թանգարանի, դա պիտի լինի, այո, դա որպես դավաճանության ողջ, որպես թանգարան բառը, այստեղ ես դնում եմ ճակերտների մեջ, այո, հրաժարվել լինելու այնտեղ թքելու կամ ինչ որ մի բան, ես կարծում եմ երբ որ տունը արդեն կլինի գնորդի ձեռքին, ես պատրաստ եմ ինքս նաև գաղափարտալ, այդտեղ պիտի լինի այս ամբողջ տարիների դավաճանության պատմությունը, Շուշիի հանձնումը, Հադրութի հանձնումը, այդտեղ պիտի լինի 5000 անմեղ երեխաների մորթը, որ տանում երեխաներին թողում էին կամանձիրները, փախնում էին եւ երեխան պատերազմ էլ չէր տեսել, թուրք էլ չէր տեսել, իջնում էր իրեն տարած բեռնատարից եւ բայրակթարի տակ մահանում էր, այդտեղ պիտի լինի մեր ամոթի պարադը, Բաքվի պարադը սլայդներով, այդ թանգարանով, այո, այդ թանգարանում պիտի լինի, պարոն Համբարձումյան, գնեք այդ տունը, այդ տունը պիտի վերածվի, նաև այդ օրինակի վրա մենք պիտի սովորեցնենք ինչու չի պիտի լինել եւ ինչ է նշանակում լինել դավաճան, ինչ է նշանակում լինել ուրացող, ինչ է նշանակում լինել հայրենիք հանձնող։ Տեսեք, պարոն Բագրատյանը մանրամասն 5 շաբաթ ներկայացրեց ցած թալանների մասին եւ ինչ վնաս են տվել նաեւ երեկ էլ Վարդան Արամյանը ներկայացրեց այս 100 օրվա ընթացքում 203 միլիոնի վնաս է գրել Արցախը եւ իրենց թալանի մի ցուցանիշ 150 ավտոբուս գնելուց մոտ 3-4 միլիոն ԱՄՆ գումար են յուրաքանչյուր։ Եվ դա միակը չէ, ուրեմն հիմա եթե ինտերնետ ունեք, Տիկին Թոմասյան, հենց հիմա մտեք սովորական լիստ եմ եւ մի հատ տվեք սակուրա, տեսեք մեկ սակուրայի այդ շիվը դուք կարող եք առնել նվազագույնը 10,000, առավելագույնը 15-25,000 դրամով, քաղաքապետարանները այդ սակուրաները, որ այդ սաղարթախիտ, երբ որ Սովետական Միության Գիտությունների Ակադեմիան այդ սաղարթակիրթ փոշեկուն փոշիկը լանող ծառերը գնում էր, դնում էր, տեղադրում էր, դա այնպես չէր, որ դրանք ամենասիրուն ծառերն էին, թե չէ այդտեղ կբերեին, ես չգիտեմ, մագնոլիա կտնգեին, եթե գեղեցկության մասին մտածեին, հաշվի առնելով Երևանի ախտոտվածության դոզան, այդտեղ տեղադրվել էր ամենափոշիկը լանող ծառերն են այդտեղ տեղադրվել, սակուրաները գնվել է, որքան ես հասկացա, 75-ից 90,000 դրամով, մեկ սակուրանայով, բայց հիմա դա փողի լվացում չի։ Ուշակարում էր, լսեք, երբ որ մինիմալ զամբյուղը 76,000 է, դուք ստանում եք 45,000, այո, եւ ձեր մեջ էլ մարդիկ կան, հա, եւ մի ծառը մի հատ սակուրան գնում են ձեր, ինչ ասեմ, երկու թոշակի չափով գնում են մի հատ սակուրա, այնպես որ մենք այսօր ունենք 500-ից ավելի թոշակառուներ, ես հասկանում եմ, ես 500,000, այո, 1000 մի քիչ ավել, 500 քանի 1000 թոշակառուներ ունենք, ու կես միլիոն թոշակառուներ ունենք, իմացեք, որ ձեր երկու թոշակի գնով սակուրա է գնվում, ձեր, չգիտեմ, թոշակի գնով մարդիկ իրենց պարգևավճարներն են ավելացնում, նույն ԱՄՆ դեպի զեկույցը, որը դեռ անցյալ տարվան էր, խոսում է այլևս համակարգված կոռուպցիայի մասին, հավաց առեն է բերում, եւ ես հականք ասում է, իրենք հասել են նրան, որ պտղատուծ եւ ինչ ասում են ծաղկի, եւ մեր ծիրանը ասում է, եկեք ծիրանն էլ կտրենք, ասած էին, ասում է ծիրանը կրտենք,
Țirană, țirani pătratvuțună cărtenc. Այսինքն ցիրան, այսինքն ցիրանը նենց անենք, ինչ ա եղել որ ցիրանն էլ թող բերք չտա։ Հասկանում եք, սրանք մահաբեր են։ Սրանք մասին օրենքում է փոփոխություն, ես մի բան եմ մտածել։ Հաստատ դրոշի հետ կապված են բան մտածել։ Հիմա այդ դրոշի հետ կապված դա եմ ասեմ ինչ են, դրոշի հետ կապված մտածել եմ որ հա, ինչքան հասկացա փոփոխությունը այն է որ այն պետական կառույցներում որտեղ դրոշը պատրված կլինի, որ տուգանք պետք է վճարի։ Հայաստանի Արցախի դրոշի իջեց։ Հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն փոփոխություն է բերված օրենքում, որ ով կվնասի կամ քամին կվնասի Հայաստանի դրոշը, տվյալ պետական պաշտոնյան կենթարկվի կարծեմ 70,000 տուգանքի։ Նիկոլ, քանի անգամ էս Հայաստանի դրոշը որպես պոլիշոր փռել Ալիևի ոտքի տակ։ Քանի անգամ ուրեմն քեզ պիտի տուգանեինք, քանի անգամ էս Հայաստանի եռագույնը փռել Մեհրիբանի ոտի տակ, սարքել պոլիշոր, քանի անգամ պիտի տուգանկված լինեիր, քանի անգամ էս Հայաստանի դրոշը որպես պոլիշոր փռել միջազգային հանրության ոտի տակ և բոլորը, քանի անգամ է Ալիևը իր այդ նախրոտ ոտերը սրբել Հայաստանի դրոշի տակ։ Այդ դեպքում առաջարկում եմ խորհրդարանական ընդդիմությանը այս օրենքում որպես լրացում մեկ փոփոխություն ևս առաջարկել Հայաստանի դրոշը Ալիևին ոտի տակ փռելու համար պետական դավաճանության հոդվածով սահմանել քրեական օրենսգրքում գնդակահարություն։ Եվ բայց ի՞նչ զբաղված այդ ծաղի տնկերով, հաճում է մեկը կամ ինչ ասում, քանի ինչքան են առաջ եկել, հա, մի կիլոմետր։ Հա, եւ որպես Ալիևի այստեղ Լիսագորը, Լիսագորը ջրազրկված է, ինքներ որպես գիշերը փակել են Գորի Ստեփանակերտ, աղան ուտեղ գյուղերի այդ հատվածը փակել է, այս մարդը ծաղի կտնկում, մի հատ էլ բոշակել, մեկ մեքենայով շրջում են ցիրառատ երաշցիան տակ, այսինքն դիլիջանում էլ բիչոկա, դիլիջանում էլ բիչոկա հավաքում, որպիսի հասարակության այդ սեկտանտ հատվածը, որին ես ասում եմ թրքահպատակ եւ կրկնում եմ եւ պեչատում եմ Արմենի ասածը, դա ինքը աշխատում է այդ հատվածի վրա, որ նա տեսնի եւ ասի, «Բա տենում ես մեր նման տղայա, միջոկա հավաքում կուկուռուզա ուտում, պերաշկի ուտում»։ Հա, հա, վաղուց միլիարդներ տղայա։ Այո, որ բայց այդ մեկ այդ հատվածը չի, այդ հատվածը չի հավատում, հասկանում եք, ասում է, «Դե տեսի չելա»։ Չի, նույնիսկ որ դրա համար եմ ասում, Տիկի Թոմասյան, եթե ուղիղ եթերում, այո, մարդ մորթի, եթե ուղիղ, այո, ես դրա համար եմ ասում, իրենց պետք է այդ մարդիկ թրքահպատակ են, այդ մարդիկ ինձ ասում են, այո, մենք ուզում ենք ապրել Թուրքի հետ, դուք մեզ խանգարում եք, այնպես որ Թուրքի գնացեք, Թուրքի հետ, դե դրա համար էլ ես, հա, չի ասում, չէ, իրանք ուզում են Թուրքին բերել իրենց տուն, դրա համար էլ ասում եմ, ծարեք ձեր տուն, անգերակոցի վիզա կտան ես քոտուն, ընտանիքդ էլ կտաս Թուրքի։ Լավ ասեցի։ Այդքան բան։ Լրացնում եմ Տիկին, կամ աղջիկա, կամ արծի թեր, ջա, բոլորի հետ։ Այո։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հետևում եիք մեզ։ Քիչ ած մեկ նորից կլինենք ու եթերում։